Սիրելի իմ ժողովուրդ, ունեք արյան ճնշում, անպայման հետազոտեք ձեր երիկամների աշխատանքը։ Չէ՞ որ երիկամը այն օրգանն է, որ մաքրում, զտում, ֆաբրիկա է ձեր արյան ընդհանուր շրջանառության եւ մաքրելու համար։ Եւ մեզի տեսքով հեռացնում է ոչ պիտանին օրգանիզմից։ Հաճախակի օգտագործեք ջուր եւ անպայման, եթե կա արյան ճնշում, պետք է դիմել բժշկի, որովհետեւ երիկամը համարվում է կարեւոր եւ շատ անհրաժեշտ օրգան ոչ միայն արյան ճնշումը կարգավորելու, ոչ միայն ձեր արյան անոթները մաքրելու, ոչ միայն օրգանիզմը մաքրելու թույներից, այլ նաեւ այն սրտի աշխատանքն է կարգավորում։ Իսկ փորձե՞լ եք դուք հետազոտել։ Եթե ոչ, ապա անպայման որովայնի սոնոգրաֆիան 3000 դրամ է, կարող եք գալ, հետազոտվել, բայց եթե խնդիր ունեք, անպայման արյան անալիզ հանձնելուց հետո արդեն ընդհանուր պատկերը պարզ է լինում եւ բուժում։